Baba Yan-ը հիմա ստալի տվեցին իրեն, ինչ կարծիք եք դրա հետ կապված։ Դե այդ տեսակը պետք է լիներ։ Ով շատ հայ է սպանում, ով շատ թալանում է, ով շատ դավաճանում է, նրան տալիս են կոչում, քաղաքականց հարստություն։ Իսկ Սամվել Բաբայանին պատժեցին, որը ծառայել է հայ ժողովրդին, իրենց համար կրվել է, պաշտպանել է Արցախը եւ Հայաստանը։ Իրենց համար, ով նպաստում է հայ ժողովրդին, ով հայ ժողովրդի անունից խոսում է, ով արդարությունից խոսում է, նա իրենց ճշտամին է։ Ինչքան պետք է ասեմ, որ հայ ժողովուրդը հասկանա։ Բայց ես մի բան եմ խնդրում հայ ժողովրդից։ Եվ Հայաստանաբնակ, եւ Սփյուռքում, որտեղ Սփյուռքում մոտ 30-40 միլիոն հայ ապրում Սփյուռքում։ Նրանց մեղքի առյուծի փայը իրենցն է։ Իրենք հանդուրժում են։ Այդտեղ չկա հանդուրժելու սրանց։